ոչ շատ մեծ նորամուծություն աշխարհի փորձի նկատմամբ։ Այսպիսի ինստիտուտ գործում է ավելի քան 40 երկրներում, առավելապես նա կայացած է անգլոսաքսոնական երկրներում և արևմտյան Եվրոպայում։ Ինչ է իրանից պատկերացնում այս ինստիտուտը, ոնց է գործում որակի կառավարման համակարգը զարգացած երկրներում։ Սա երկաստիճանի համակարգ է, կարելի է ասել երբ, բայց երրորդ բաղադրյալը միշտ էլ կար, երկաստիճանի համակարգ է, առաջի աստիճանը, ծածր աստիճանը գործում է հիվանդանոցներում, բուժհաստատություններում և բուժկենտրոններում և նա ներկայացված է ընդհանրապես տնօրենի տեղակալի պաշտոնի, որը պարտավոր է ընդունել բողոքները քաղաքացիների, քննել նրանք և տալ պատասխան։ Այսպիսի գործառույթ մենք չունենք մեր տնօրենների տեղակալների մասով և դա պետք է ներդրվի, որպեսզի դրանից հետո մենակ քաղաքացին իրանք ունենա, եթե իր հարցը չի բավարարվել կամ մնացել է բաց հարցեր, դրանից հետո ամենակ ինքը լրացնում է համապատասխան ձև և դիմում է առողջապահական ոլորտի հաշտարարին։ Առողջապահական ոլորտի հաշտարարը նույն տրամաբանությամբ, ինչ որ ֆինանսական ոլորտի հաշտարարը կամ մարդու իրավունքների հաշտարարը, նա գիտակ է առողջապահական օրենսդրության, նա գիտակ է հաճախորդների իրավունքների, նա գիտակ է պետության և բուժհաստատության պարտավորությունների և նա հնարավորություն ունենա տալ սպառիչ և կվալիֆիկացված մասնագիտական պատասխան, կոնսուլտացիա հաճախորդների համար։ Գաղտնիք չէ, որ այսօր հաճախորդները պաշտպանված չեն, օրենքները նրանք ոչ մեկ շատ լավ չգիտի օրենքները, իսկ օրենքների իմացությունը շատ մեծ հնարավորություն է տալի մարդու իրավունքների, այդ թվում առողջապահության ոլորտում պաշտպանելու համար։ Հենց առողջապահական իրավունքների պաշտպանելու նպատակով ստեղծվում է այս ոլորտի հաշտարարը։